Ժամանակին ինձ առաջարկել են լինել Երևանի քաղաքապետ Խաչատուր Սուքիասյան։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուքիասյանն այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում անդրադառնալով պետական ապարատի աշխատավարձերին եւ ԱԺ նախագահի համար զինված 200 000 դոլարանոց մեքենային նկատեց եւ նախարարների եւ պատգամավորների վարձատրությունը շատ քիչ չէ։ Ես մի բան ասեմ, Ալեն Սիմոնյանն ինչ կապ ունի, եթե Հայաստանում ազգային ժողովի նախագահը չպետք է էշով մանգա, ՀՀ ԱԺ ղեկավարության մասին է խոսքը, իհարկե պետք է ինչ-որ աստիճան որակով մեքենայով մանգա, ասաց Սուքիասյանը։ Նա նշեց, թե կան մեքենաներ, որոնք մի քանի հազար դոլարով կարող է էժան լինել, բայց սպասարկման ծախսն ավելի թանկ է։ Անդրադառնալով Հայկ Մարությանին անվստահություն հայտնելու գործընթացին եւ խոսակցություններին, որ ինքն է ցանկանում դառնալ քաղաքապետ, պատգամավորն ասաց, որ ժամանակին նման առաջարկ եղել է, այդպիսի զրույցներ ժամանակին եղել են, ես ասել եմ, որ դեռ վաղ է դրա մասին խոսել, ինչու, որովհետեւ ասել եմ, մարդիկ կան, որ աշխատում են։ Հարցին, եթե հիմա առաջարկեն այդ պաշտոնը կընդունին, ասաց, եթե հիմա առաջարկ լինի, հարցը մի քիչ ճիշտ չէ կուղում, ընտրությունները լինելու են 2023 թվականին, ես նման ցանկություն չունեմ, որ պետական պաշտոն զբաղեցնեմ, ինչու, որովհետև մենք Հայաստանում կրթության հետ կապված խնդիր ունենք։ Դիտարկմանը, որ իշխանությունները շատ դեպքերում ասում են հանրային պահանջ չկա, չեն կանում այս կամ այն բանը, հիմա նույնպես չկա հանրային պահանջ Մարությանին պաշտոնանկանելու։ Սուքիասյանը պատասխանեց, Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյանը իր թիմով ներկայացրել է ծրագիր, նա անձամբ մասնակցել է քարոզարշավին, նրանք թիմով հաղթել են ընտրություններում եւ որոշել, որ Մարությանն է լինելու քաղաքապետ։ Ուժին են հարգում, հայհոյում, գովում ժողով։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Այդ որ նստած արագ-արագ գրում եք, թե բա Հայկ Մարությանը էսինչ ճիշտ է, էսինչ օբյեկտիվ է։ Ես իրոք խղճում եմ ձեզ, որովհետև դուք 30 տարի միայն դիվանին նստած այդպես էլ իրականությունից կտրված ոչինչ չտեսակ, բացի հեռուստասերիալներից եւ սքեթ շոուներից եւ այդպես էլ յոլա գնալով ես կյանքից կհեռանաք։ Իսկ եթե սխալվում եմ, ապա հլը մի հատ ձեր հետույքները տանից հանեք Երևանի փողոցներով քայլեք։ Հլը մի հատ ձևացնեք, որ դուք քաղաքապետարանում ինչ-որ կարևոր գործ ունեիք ու մի օր գնեք քաղաքապետարան։ Տեսնեի հիմա այդ շոուում են կլոունի որ ասացի հետ կհամաձայնվեք։ Այո, մանր-մունր բաներ կար, որ կարելի էր համաձայնել, բայց որ նստել ու ասել կլոունը ճիշտ է, դա նույնպես ոնց որ ասենք Քոչարյանը հայր մերը գիտի, բայց չի ուզում ասի։ Հայկը դերասանական մեծ տաղանդ ունի եւ այսօրվա իր ելույթը արդեն կարող եք դիտել Մոսկվա կինոթատրոնում, Նաերի կինոթատրոնում եւ Երևանի բոլոր մոլերի կինոէկրաններին։ Հետ գրություն, այսօրվա իր ելույթը նման էր հայտնի 7.5 շոուին, որտեղ եւս չնչին ճշմարտություն էին ասում, բայց այն, որ ինքը մնացել է հեղափոխության ջատագովը, ապա սուտ է խոսում, եւ այդ սուտը դերասանական մեծ տաղանդով ներկայացնում է հանրությանը։ Եթե Հայկ Մարությանը ցանկանա, ապա պատրաստ եմ ուղիղ եթեր բանավիճել եւ հիմնավորել, որ սուտ է խոսում, որ նա արդեն շատ վաղուց հենց այդ հեղափոխության արդյունքներում մերժված մի շարք թալանչիների տվել է բարձրահարկ շենքերի թույլտվություն, փոխարենը մերժում են ստացել Սփյուռքից Հայաստան եկած մի շարք մարդիկ, որոնք եւս ցանկացել են Երևանում բարձրահարկ շենքեր կառուցել, բայց քաղաքապետարանը մերժել է։ Նույն քաղաքապետարանում այնքան բարգեվաճար է բաժանվել, որ թվերը անհնար է հաշվել, նաև կարող եմ Հայկ Մարությանի եւ իր կողմից վարչական շրջանի ոմն ճիճվի, որ համայնքի ղեկավարը նշանակել երկուսի ձեռքից բռնել եւ մեկ առ մեկ ցույց տալ, թե Երևանը մինչ օրս ինչ աղբի մեջ է։ Հայկ Մարությանը երևի իր տաղանդով էլ կհերքի, որ 3.5 տարվա մեծ մասը անցկացրել է Չեխիայում Երևանը թողնելով ավտոպիլոտի վրա։ Հաճասեմ նաև, որ հեղափոխության սկզբունքներից է եղել ոչ միայն Սերժին մերժելը, այլ նաև Սերժի դրածոներին, որոնք մինչ օրս վխտում են քաղաքապետարանում, ու շատ-շատ տեղեր։ Ես չեմ ասում, որ մնացած կառույցներում իդեալական են, քանի որ այժմ խոսքը միայն Երևանի քաղաքապետարանի մասին է, ու եթե Հայկ Մարությանին զանգել եւ ասել են, որ այսինչը քոչին Սերժին է սատարում, ապա պետք է նրան հեռացնես, ապա այդ զանգողին ես միայն ողջունում եմ, քանզի Սերժին եւ քոչին սատարողների արդյունքն է, որ այս երկիրը երկիր չի դառնում։ Նրանք բոլորը պետք է մաքսիմալ ազատվեն իրենց աշխատանքներից եւ իրենց տեղերը զիջեն նվիրյալ խելացի նոր կադրերով։ Առողջ եղեք, իսկ դերասանական մեծ տաղանդի համար էլ Հայկ Մարությանին կարելի է գնահատել 10 միավորով եւ վերջում ծափահարել։ Այսինքն, այն ասում, որ ես կալոնի նկարը դրել եմ իմեջում եւ վերևը գրել եմ, վերնագիր եմ գրել, ցավակ ցմեմ։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Այ դատողներ, որ պետք է հա բողոքեք, ինձ պատասխանատվության կա չեք։ Ես ուզում եմ ուղիղ հաստատեմ իմ գրառումս եւ ասեմ, որ այդ գրառումը, այդ բառը, այդ գրառումը իմեջից չի անհետանալու, մնալու է, այո, եւ ուղիղ եթերով նորից մի հատ ասում եմ, ես ցավակցում եմ կլոնին, կլոն Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրությանը
ընտրությանը դավաճանած կլոն, Հայաստանի Հանրապետության քաղաքացու որոշմանը դավաճանած կլոն, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից մերժվածի կոշիկ լիզող կլոն, այո, ցավակցում եմ քեզ, ցավակցում եմ, դու այսօր քո գերեզմանակարը դրեցիր քաղաքական գերեզմանակարը դրեցիր, դու այսօր լքեցիր այն նավը եւ հայտնվեցիր ծովի մեջ քաղաքական մակարդակով հայտնվեցիր ծովի մեջ եւ այդ ծովում փրկիչներ չկան, եթե ինչ որ մերժվածներ էլ, սատկած առույց քշողներ են էլ, ձեզ քեզ հույս են տվել, որ քեզ կփրկեն, իրենք ուղակի ստել են, մեկն է լինի իրենց փրկի, իրենք ում պտի փրկեն, այո, դու այդտեղ խորտակվելու ես, այդ ծովը շատ խորն է, մոտորապես մի 1620 մետր խորություն ունի, այնտեղ փրկիչներ չկան, դու խեղդվելու ես այդ ծովում քաղաքական մակարդակով, նորից եմ ասում այդ մտավորականներին, այդ պորնիկներին, որ իրենց դրել են մտավորականների տեղ 25 տարի, որ մտավորականի բանի տակ, շվաքի տակ թալանել են այս երկերը, առանց որևէ հարգ մարգ լուծելու զբաղեցրել են պետության պատկանող դահլիճները եւ իրենց մարմնով պետական ղեկավարներին, սերժիկներին, ռոբիկներին, ես դա իմ կարծիքն եմ ասում, միշիկներին, ղեկավարների աղբուրտ տղերքին, բանին, տենց ընկերներին, իրենց մարմնով վճարել են, ես էլ դա իմ կարծիքն եմ ասում, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, ես այդպես եմ մտածում ձեր մասին, այո, այ դուք այ պորնիկներ, որ պորնիկություն եք, չկա է ձեր ոլոր, որ ձեր այդ չկա է ձեր ոլոր, որ հարամաս չլնեք, այդ որ տենց նամակներ եք գրում, սպառնում եք, ինչ եք, լսեք, ինչ եմ ասում, ես իմ ցանկացած թե ուղիղ եթերների, իմ ցանկացած պայքարի համար ես պատասխանատու եմ ու ցանկացած ասած խոսքերի համար, ցանկացած գրառմանների համար ես որևէ մտածելու բան չունեմ, որևէ մտածելու, այդ դուք շատ մտածելու տեղեր ունեք, որ պետք է գնաք մտածեք, ու ամենակարևորը դու